Որտեղից եք սկսել ձեր հետազոտությունները, որտեղ եք արել։ Ինչպես նշեցի, 2007 թվականից սկսեցի ես իմ մասնագիտական գործունեությունը պրակտիկ դաշտում եւ ինձ բախտ է շնորհվել լինել Հայաստանում առաջին կենտրոն, որը աուտիզմի հարցերով էր զբաղվում։ Դա Արաբկիր երեխաների դեռահասների առողջության ինստիտուտի վերականգնողական Արբես առողջության կենտրոնն է։ Ես պատվով կարող եմ նշել, որ ես 17 տարիներ աշխատել եմ այնտեղ եւ իմ ամբողջ գործունեությունը եւ հետազոտական աշխատանքը իրականացրել եմ հենց այնտեղ։ Հենց այդ բազային տվյալները, որոնք որ ես ներկայացրել եմ գրքում, որոնք որ ծավալուն են եւ մեծաքանակ բալիկների թիվ են հետազոտությունների համար, ես այնտեղ եմ իրականացրել եւ ի ուրախություն բոլորիս 2024 թվականին Արաբկիր բժշկական կենտրոնը առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից ընդունվեց որպես համագործակցային կենտրոն։ Այսինքն այդ բազային տվյալները, ուսումնասիրությունը եւ այլն, ինչը որ տեղի է ունենում Արաբկիրում եւ Արաբկիրին կից իր հաստատություններում, դրանք առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից նույնպես ընդունվում են։ Ես այսպես եմ հասկանում, եւ սա մեծ պատիվ է, որ մենք աշխարհի մասշտաբով 9-րդ երկիրն ենք, որ ներառվեցինք այդ կազմակերպության համագործակցային մասում։ Ճիշտ, այժմ ես այնտեղ չեմ աշխատում, բայց իմ գործունեությունը եւ հավաստի տվյալներս այնտեղից են, այդ ինստիտուտի բազայից են, դրա համար շատ-շատ ուրախ եմ, որ նաեւ արտերկրում փաստագրված տվյալներ եմ ներկայացնելու եւ ընդունված կլինի, կարծում եմ։